Ամսի 12-ին Երևանից որ արդեն գալիս ենք Ստեփանակերտ, ճանապարհը փակվեց, մենք մնացինք Գորիսում, 37 օր այնտեղ մնացինք, հետո ամսի 17-ին մի քանի հոգով գնացինք խանութ Գորիսում։ Հետո մեզ մի անգամից զանգեցին, ասեցին ունենք 30 րոպե, պետք է շուտ հավաքենք, որտեղ գնում ենք Ստեփանակերտ։ Արդեն չենք հասկացել ու չենք էլ հարցել ոնց, բա ինչ, արդեն ուրախացած գնացինք, որ գնում ենք Ստեփանակերտ։ Հետո մի անգամից ինչ հասցրինք գնացինք խանութից, մի երկու բան այնքան որ բերենք։ Հետո նստեցինք ավտոմեքենաները, մոտավորապես ժամը 6-ն էր։ 6-ին արդեն մենք ճանապարհվեցինք այստեղ։ Ժամը 6-ին երբ մենք շարժվեցինք դեպի Ստեփանակերտ, հասանք մոտավոր Շուշի մոտ եւ մեզ այնտեղ կանգնացրեցին։ Մոտ կես ժամ մնացինք եւ մեզ տեղեկացրեցին, որ հնարավոր է, որ հետ վերադառնանք Գորիս։ Մենք բնականաբար շատ տխրեցինք, բայց հույսներս չենք կտրել։ Կես ժամ անց մենք շարժվեցինք եւ մոտավոր 100 մետր անց թուրքերը կանգնացրեցին եւ մեր ավտոմեքենայի դուռը բացեցին։ Երևի մոտավոր մի 10 րոպե իրancs մոտ կանգնեցինք, իրանք դեռ մի քանի հոգի են մտել ավտոմեքենան նկարահանելու բան, մնացածը ավտոների մոտերքով հայելիներին էին խփում, բան, ասենց իրանց լեզուներով խոսում էին, բան, գորգռում, բան։ Շատերն էին ուզում մտնել, բայց չէին թողում։ Հետո այդ լրագրողի մի քանի անգամ ռուս խաղապահները ասեցին դուրս եկեք ավտոյից, դուրս եկեք, դուրս չեն եկել բան, հետո մեկը մտավ ռուսներից քաշելով իրան հանեց մեր ավտոմեքենայից, որ դուրս գա բան։ Դեռ մեզ կոնֆետ բան ուզեցին հյուրասիրել, ոչ մեկ չվերցրեց, հետո հյութ բերեց, ոչ մեկ էլ չվերցրեց, սաղին առաջարկել են, սաղը ասացին ենք պետք չի, հետո դրեց բանին նստատեղին։ Նստատեղից վերցրեցինք, ինքը հենց ավտոբուսից դուրս եկավ, հետևից չպրտեցինք դուրս ման։ Երկրորդ ավտոբուսն իրանք մտել են, ահաբեկչական ձևի գոռոցներով, բանով, վախ մտցնելու նպատակով երեխաների մեջ։ Երբ մտան, համարյա թե բոլոր դեմքերը փակեցին, չփակողներից մենակ ես էի նրանցից մեկը։ Գոռացել են իրանց լեզվով, մենք արդեն չենք հասկացել ինչ է կատարվում, հետո դուռը բացել են, գոռգոռում են իրանց լեզվով, մենք էլ չենք հասկանում ինչ է կատարվում։ Մենք որ հետ ենք արդեն գնացել, ավտոմեքենայի հետևում էինք, այնպես չենք տեսնում էլ իրանց ձեռքը ինչ կա։ Տեսախցիկ բան չենք տեսել, որ պատկերացնենք, բա ուզում են նկարեն կամ չեն թողնում։ Այդ պահին բոլորս մտածել էինք, որ մեզ ինչ-որ մի վնաս կտան թուրքերը։ Այդ պահը չգիտեմ, բառերով չես կարելի բացատրել այստեղ ինչ է կատարվում, որովհետև դու քո հողի մեջ չես կարող գնաս հանգիստ քո տուն եւ քո թշնամու կողմից տեսնում ես այդ ամեն ինչը եւ ծիծաղի առարկա ես դառնում դրանց մոտ։ Այդ պահին մենք մի բան ենք մտածում, որ կամ գերի ենք ընկնում, կամ էլ եսին ինչ ասես մտնելով հանցնում է, էլի։ Այդպես ենք մտածում, որ իրանք մեզ գերի են վերցնելու կամ պետքա սպանեն։ Մենք ավելի լավ էր մենք տենց ենք մտածում, մեզ սպանեին, քան գերի վերցնեին, որովհետև իրանք որ գերի են վերցնում, գիտենք ինչ է լինում։ Մեր մեջ ես ու Տիգրանն էինք իրար կողքին նստած, ես մի ձեռով հատման աշկերս դեմքս էի փակել, որ չերևայի, մի ձեռս էլ գրպանում էր, գրպանս դանակ կար, ես ասել եմ վերջի արդեն եւ վերջի վարիանտ այդ պիտի օգտագործել էլի արդեն։ Այնքան որ կանանց երեխաներին ոչ մի բան չլինի։ Կողքս նստած աղջիկը ուշաթափվել է, վախից որ մտել են իրանք այդքան արել են, ուշաթափվել է։ Հետո արդեն այդ գորգորոց բան սաղ որ եղել է, մենք էլ հետևում էինք, երեխաները գոռում բան էին անում։ Մեքենայի մեջ մոտավոր 4-5 ադրբեջանցիներ էին։ Ադրբեջանցիներից մեկը մոտ 5-ից 6 րոպե մնացել է ավտոմեքենայի մեջ եւ նկարահանում էր բան իրենց լեզվով, չգիտեմ ինչ է խոսում, երևի իրենց լրատվականներից էր էլի։ Հետո դրսում էլ ինչ-որ մեկը պրամո էֆիրում էր մտել, ուղիղ եթեր էր մտել եւ ուղիղ եթերում դեռնից նկարում էր։ Այդ ռուսները ասեցին, որ դուրս եկեք ավտոյից, մի քանի անգամ ասեցին դուրս եկեք, ոչ մեկ չէր հասնում, դուրս չէր գալիս ավտոյից։ Ռուս խաղապահը ձգեց, դուռը փակեց, արդեն տեղ մի քիչ հանգստացանք, բայց էլի սպասում էինք, մեկա գորգորոց էր։ Հետո որ արդեն բաց թողենք, մենք գնում էինք, կողմերից կանգնած էին ու բարձր գորգորում էին, չգիտեմ ինչ, մենք արդեն վախեցած, որ հեսած կարող է էլի կայնացնեն, մի բան անեն։
ադրբեջանցիների մոտից որ անցանք արդեն իրանց մոտից գնացինք, մեր ավտոները կայնացրեցին ռուսները եւ ասեցին եկել են ասում են ստուգում ենք ավտոմեքենան, գետին բանը նայեք, ասեցինք ինչի համար, ինչ ա եղել, մա կարող է ռումբ բանել են գցած ավտոյի մեջ։ Ստուգեցինք եւ եկանք հասանք Ղարաբաղ, Փառք Աստծո։ Դժվար է հայ ճիշտ է բլոկադայի մեջ, բայց ինձ համար ավելի լավ է քո տանդ մոտ լինես, քո ընտանիքիդ մոտ լինես, քան հարյուրավոր կիլոմետրերով հեռու։ Արժե այդքանը ապրել, որ մենք հասնենք այստեղ, ոչինչ։ Իմ համար այնքան էր կարևոր ստեղ գալը, որ եթե ես իմանայի էլ, որ տենց է լինելու ճանապարհը, մեկ այս կգայի։ Մեզ որ ասեցին գալիս ենք Ղարաբաղ, մենք գիտակցում էինք, որ պետք է անցնենք այդքան բաների մեջով եւ սաղից միանշանակ ասեցինք այո գալիս ենք, դաժե մեր մեջ եթե երեխաներ ասել չէ չեմ գալիս, իրանք դեռ կարային ապահովային, նորից մնար այդ երեխան, ինչքան պետք է միջով ճանապարհը բացվի, բայց սաղ միանգամից առանց միջեի ասեցին հա գալիս ենք։ Եկանք մեր համար ավելի լավ Ղարաբաղ ելնենք շրջափակման մեջ, բայց մեր տները մնանք։